Աստված հավատարիմ է, Դեյվիդ Վիլկերսոն, օր ապրիլի 15 Հավատքի վերականգնումը Ես հատուկ խոսք ունեմ բոլոր նրանց համար, ովքեր բախվում են անելանելիության հետ։ Ձեր հավատքի վերականգնումը կախված է մեր երկնային Հոր մեր հանդեպ ունեցած սիրո ավելի լիարժեք բացահայտումից։ Քո Տեր Աստվածը քո միջումը զորավոր է, Նա փրկում է, Նա պիտի ուրախանա քեզ վրա զվարճությամբ, Նա պիտի լռե իր սիրով և պիտի ցնծա քեզ վրա խնդալով։ Սոփոնիա 3:17 խոսք։ Աստվածաշնչի այս գեղեցիկ հայտնությունը մեզ ասում է, որ Աստված հանգստանում և ուրախանում է մեր հանդեպ ունեցած իր սիրով։ Եբրայերեն լռե բառը այստեղ նշանակում է, որ Աստված հարցեր չունի մեր հանդեպ իր սիրո մասին, այլ կերպ ասած, Նա վճռել է իր սերը մեր հանդեպ մեկ ընդմիշտ և երբեք չի խլի այն մեզանից։ Իրականում մեզ ասում են, որ Աստված այնքան լիացած է իր սիրո մեջ մեր հանդեպ, որ Նա երգում է դրա մասին։ Պատկերացնում եք, Աստծո ուրախությունը մեր հանդեպ դրսևորվում է դրախտում։ Ջոն Ուեյնը մեկնաբանում է այս հատվածը հետևյալ կերպով. Աստվածը ցնծում է, քանի որ այդ սիրո ուրախությունը գրավել է նրան։ Ավելին, Պողոսն ասում է, որ այն ամենը, ինչ դուրս է Աստծո կարգից, այն ամենը, ինչ անհավատությունից և շփոթությունից է, փոխվում է Աստծո սիրո հայտնությամբ։ Երբ որ մեր Փրկիչ Աստծո քաղցրությունը և մարդասիրությունը հայտնվեցավ։ Տիտոս 3:4 խոսք։ Նախորդ համարում Պողոսն ասում է, որովհետև մենք էլ էինք մի ժամանակ անմիտ, անհնազանդ, մոլորված։ Խոսք 3. Ամեն ինչ խառնաշփոթ էր, մինչև Աստծո սերը հայտնվեց մեզ։ Երբ Պողոսն ասում էր, որ Աստծո սերը հայտնվեց, նա գործածում է հունարեն արմատից մի բառ, որը նշանակում է ցուցադրեց։ Մի խոսքով, Տերը նայեց մեզ, աղքատ, պայքարող հոգիներին և մեզ ցույց տվեց այս հայտնությունը. Իմ սերը կազատի քեզ, հանգստացիր և վայելիր իմ սերը քո հանդեպ։ Շնորհակալ եմ Աստծուն այն օրվա համար, երբ նրա սերը բացահայտվեց ինձ։ Չկա հավատք, որը կարող է դիմակայել անհնարինին, քանի դեռ ամեն ինչ, ամեն խնդիր, ամեն տառապանք չի վստահված մեր Հոր սիրառատ խնամքին։ Երբ մեր իրավիճակները գտնվում են իրենց վատթարագույն վիճակում, մենք պետք է հանգչենք Տիրոջ մեջ, մեր պարզ հավատքով։